Հա, Լորիսն է։ Լորիս։ Արա տունը նստած հաց էինք ուտում, արա, մեկ էլ ոստիկանները եկան մտան ներս։ Լավ, հիմա քեզ ով էր ասում, արա, ճաշիդ մեջի սոխերը հանեիր գցեիր մորդ ամանի մեջ։ Հարցում ես ինչի քաղմասի հետև։ Մի հատ շուտ կանչե քաղմաս ջան արի, առանց քեզ Լորոն ոչինչ չի պարի։ Մի հատ շուտ կանչե քաղմաս ջան արի, առանց քեզ Լորոն ոչինչ չի պարի։ Ալո, արի չի հեռախոսն իր է, արի էս բացուս չի տալի, ալո, քաղմասից հա, աշխատավարժ երբեք փոխանցում։ Հա, շուտով, մենք էլ ձեզ չենք լսում։ Մենք որոշել ենք ձեզ հեռախոս առնել, Ինձ հեռախոս կառնի։ Հեռախոս են գնել։ Կուղարկենք հեսա ձեր հասցեով Լորիս ջան։ Նվագարկիչ են նվեր տալիս, 206 000-ի նվերներ, Dyson, Whirlpool, մի խոսքով, ինչ որ ուզենաք։ Ալո, Արմեն, ա դու Սագունը քաղաքից դուրս ես եթում, քեզ նվագարկիչ պետք չի էժանով։ Հա՞։ Դե արի շենքի դեմը տամ։ Լավ։ Մի րոպե։ Ալո, քաղմասից, հա։ Էս մեր հարևան Արմենը ամեն օր նվագարկիչ է, ես քոքում, ես զլում, սաղի անդորը խանգարում ա։ Մեր շուտ հասեք, հա։ Խնդրեմ, խնդրեմ։ Մաշտոցի 42 Ա։ Իջանք պրոսպեկտ։ Իե, իե, իե։ Վերտու եք, հա, նվագ տալի։ Վերտու, դե բերտու։ Ինչ լավ հեռախոս ա։ Զանգենք։ Ալո, բարև ձեզ։ Սնամ մոբայլից, հա։ Կներեք, իսկ այդ նվերները 206 000-ի ճիշտ ա։ Բա ձեր քյարը ո՞րն ա։ Լավ, լավ, Մաշտոցի 42 ա, հեռախոսին էլ ասեք 094 44 44 81։ Լավ, հեսա հաճախորդ ուղարկեմ 50-50 են, գիտեք, չէ՞։ Խնդրեմ, խնդրեմ։